Զգուշ։ Հա, բայց եթե խփավ դեն չեղավ հոսանք պետի խփի։ Սկզի դեր ըստ ուզուչանի։ Երկրորդն էստի։ Արդեն էստի։ Էս էս մի ոտքը էս դու հանգիստ մնա, ես առաջ գիկա միրան կչափեմ։ Բիզը քեզել են տան ռենգենան։ Ես հիվանդանոց քնեմ։ Դենա խոբիզն էլ է տվել են, բզի պետի տանեք ռենգենան։ Լավ, նես չանեք փախնել, էլի սորի ավտոյից։ Անորը։ Նես չանեք սորից փախնեմ, անորը։ Ես հիվանդանոց քեցով չեմ, ծավալը։ Հիրե դենք մերնեն, ես հաստացի անում ասկեր պատճան է։ Ես նա ցավածրկող անեմ հանդիստանած ու տեղափոխել հիվանդանոց, հա։ Արի մի հատ հետա շոթվի։ Մոքի, քիրա ռենգին եմ, ցավը տանեմ, քիրա ռենգին եմ, մոքի։ Ջուր գա, ճարտը դեսը դեմ գերի։ Ջուր գա, լավ, ճուր գա։ Այդպես ես գնում եմ, ոնց որ, դեռ չեմ փոխվել ես կխնա։ Այստեղ էլ երևի նա հարված է ստեղ կերան։ Այստեղ մի փոքր կապտում էր ստա, այստեղ մի փոքից ուներ։ Հայ, հայ, դեմ։ Ձեր ոտքը որ հատվածն է վնասվել։ Ես լեզվի տակ ես դնամ։ Բայց ես տանեցիք չեմ այդ ստանեցիք դեմ ուղտները։ Ամաս կասեմ մերակ չպայց։ Ասա, ասա։ Բայց կասեմ ասա անուն ազգանութ, որ պաժողովտ չի մանա ինձ ով աղգտն է։ Բայց խիչ պետք ես ուղնեք այս ասես։ Անուն ազգանութ էտ ասա։ Գորմ չէ։ Հայ ազգին միմյանց դեմ են, չէ հանում։ Մոքիս ցավը տանեմ։ Ուր ինձ գործն անում։ Ինչ անում։ Մեկանի ասում է, որ այս տեղը գերակ չի մնա, մկան այնտեղ։ Մի փոքր կողքի շրջան։ Ուզում եմ այս փորոտ աչքը։ Ո՞նց է քիչ է ես ուզում կասեմ։ Երեխի ջան, այս ուզում եմ երեխեք։ Ուզում եք տվեք ես։ Լոկոմոտ, բան, բան։ Լավ, մոքի։ Բայց դու մի հատ քնա հիվանդան ես, ցավ։ Չի չո, թե վիստոս կես։ Մեկ մի հագիստ դու։ Ահա, դու ես քո մեր։ Դու ես խանգարում։ Չցավող ոտը, որը։ Բայց մի մի շրջ վեր կամ հագիս, հագիս։ Շմերանին է, շմերանին է, գասեն մի նկարի։ Ահա, մայրիկ ջան։ Ես թվում եմ այդ ամեն ինչ կարգին ուղղակի նյարդային խնդիրներ են ու ինձ հանգստացնողներ կտան։ Ոտքս էլ ինձ թվում է ձգվել է, որտեվ ես ուղղակի քաշքշուկի կենտրոնում եմ հայտնվել, այնտեղից հանել եմ։ Ես ճիշտ եմ, ուղղակի սրտի ձարկերը մի փոքր արագա, դեղորայքից ալերգիա չունեմ։ Ինչքանը, ինչքանը սրտի, ինչքան էր, որ դեղորայք պիտի
Ինչքան? 107. Այսինքն դեղորայք դեղորայք պիտի օգտագործեմ։ Երեխեն ընդեղ որտեղ էլ են ընդեղ, այլ տանը մի հատ կապել թրթուկանիկ էլի բերեմ։ Չէ, պետք չի, բանեցեք ձեզ մոտ։ Դնաք։ Համիջան քսի շունի դել չափեմ։ Չէ, մի վախտ։ Իսկ բնակչու վիճակի մասին էլ ասեք։ Մայրիկի։ Մեր մոխրի վիճակը, ոնց է մեր մոխրի։ Մոխրի վիճակը կարելի է հիվանդանոց տեղափոխենք, այնտեղ ռենտգեն, հետազոտություն, նոր հետագա գործողությունը կպարզի ինչ ենք անում մոխրին։ Մորքուրի ճշումն էլ էր բարձր։ Իսկ մեր անունը ինչն է ճշումը։ Իմը ինչքան 48-70 շովասար գնում եք անիջան։ Սրտի աշխատանքի հետ բայց նորմալ չի։ Սրտի ձարքերը արագամի։ Ոշկուի։ Բարձր։ Ոշկուի ջան։ Չի կարա այդ լարված վիճակից ելնել, որ լարված է։ Որովհետև ինձ որևէ մեկը չի հարվածել, ընդհակառակը ինձ այդտեղ օգնել են, այո։ Ջանեստն ինձ վիտա կազս, մի հատ ցավազր գող հանգստացնող քեզ ներարկեմ, դեղորայքի ծաղիկը չունես։ Դուք բնակչու վիճակի մասին ասեք, ինչքան է բնակչու ճնշումը, ինչքան է այդուցվածը։ Բնակչու ոտ այդուցվածը։ Ինչ վտանգավոր այդուցա։ Վտանգավոր չէ, ասի վտանգավոր։ Չէ, դուք ուր եք գնում, ձեզ պիտի հետազոտեն, ուր եք գնում։ Անի, քաշի գործրու այդ բանը։ Այդ հետազոտն եմ, չեք հետազոտը։ Այդ աղսճան աղսճան։ Ես ատուք ես սրսկի, ես կյամ եմ հետազոտ եմ, կաշ է հելի ծավակ տանը։ Այդ լավ հելի ծավակ տանը։ Այդ ես ատուք ես։ Դու չէ սրև ու մարի։ Այդ